Պատասխան ես տալու. «Խեղճ ժողովուրդ, միամիտներ, ոնց ա խաբում ձեզ գյադաներ, հաղ են սարքում հաղի մեջից, չեք փրկվի դուք կրակից, կտրիճ, Եզրաս կամ էլ Բգո, ինչ օրի եք հաչում համո, քյոռ Լևոնը դաս ա քաղում, Նիկոլ իրանց ոնց ա մաղում, ովքեր ումու պաշտպանում ա, խալխին խաբել հեշտանում ա, հիմա արդեն քայլող չկա, մի կարծեք, որ օգնող կգա, խի մերժեցիք Սերժիկին դուք, հրամանը տվին հատուկ, ուր ա հպարտ, ուր ա ազատ հայերը, ինչ շահեցիք, այ էշերի թայերը, խոտ եք ուտում հեքիաթի հետ, ֆռցնում է մի անգրագետ, սիգան պոշեն թագավոր ա, հենց քայլողներ մեղավոր ա, ում հանձնեցիք Հայաստանը, ձեզ ա խաբում Հնդկաստանը, բախտ ա նայում, մի վռազեք, Նիկոլի նկատմեն եթե կարծեք, մտածում ա հայի մասին, մի թողեք, որ շատ բամբասեն, նշան դրեք, սկսել ա, հալա ուր եք, հարսանիք է առաջում ա, կզգաք կարիք, տես ինչ օրեր սպասում ա, հարսը կայնած աղաչում ա, մի կտոր հաց, շատ ա սոված, էրեխեքը կողքը կայնած, էս իրական Հայաստան ա, խնդողները կստանա Աստծու պատիժ կրողի ծոց, պատրաստ ա, կընկնես փոս, փոշման կլնես, չեմ հավատում, պատասխան ես տալու դատում»։